4 Range Rover Evoque մակնիշի ավտոմեքենաներ, ավելի քան 600 միլիոն, Vivaro։ Ընդ որում, ցանկանում եմ տեղեկացնել, որ
միջնորդությունը կրմիսան ավարտա չի դավատելու, այլ ամեն ուղարկելու է սպասի դատավորների ընդհանուր ժողովի կարգապահական հանձնաժողովը վարույթ կհարուցի, թե չի հարուցի։ Նաև ասեմ, որ ես տեսել եմ օրենքի ևս անհստակություն կամ ոչ կարգավորված մաս, որովհետև Վարչագույն դատական խորհուրդը ունի Վարչագույն դատական խորհրդի անդամ ունի դատավորի կարգավիճակ և դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը կարելի է քննարկել միայն նրա նկատմամբ վարույթ հարուցելու պայմաններում։ Իսկ այսօր մենք ունենք հետևյալ պատկերը։ Մենք ունենք հանձնաժողովի կողմից ակնհայտված Մխիթարյանը, պարոն Մակյանը և Բեկմեզյանը ամենը միջնորդություն են ներկայացրել, որով արձանագրել են, որ ավերելույթ խախտում կա։ Դա իմ համոզմամբ, որպես Վարչագույն դատական խորհրդի անդամների իրավաբան, գտնում եմ, որ սա դեռ չի նշանակում, որ պարոն Հովհաննիսյանի նկատմամբ կհարուցած վարույթ, որ մենք քննության առարկա դարձնենք, դրա նկատմամբ կարգապահական պատասխանատվության ենթարկել կամ չենթարկել։ Խնդրեմ, պարոն Հովհաննիսյան, եթե ուզում եք առաջինը դուք սկսեք, եթե չէ, խորհրդի անդամները, եթե ունենք կարծիքներ, իրենց կարծիքները հայտնենք։ Եկեք դրանից։ Տարբերից, որ իրոք սա աննախադեպ վարույթ է, և նախ և առաջ իհարկե մենք պետք է սահմանենք հանրային բանալիչի ամենաբարձր մակարդակը և օրինակ ծառայենք։ Այս առումով կարծում եմ, որ մենք մեր գործունեության ընթացքում բազմիցս առնչվել ենք այն դեպքերին, երբ որ օրենքը հստակ չի, և սա նորմալ իրականություն է։ Ես կարծում եմ, որ մենք չպետք է առաջնորդվենք նորմատիվ ֆետիշիզմով և օրենքի տարով։ Ես կարծում եմ, որ մենք պետք է օրենքի նպատակից ելնենք և օրենքի մեկնաբանությունը իրագործենք, և դրանում է նաև մեր առաքելությունը մեկնաբանելու։ Իմ կարծիքով օրենքի նպատակը տվյալ դեպքում ուրեմն արդար, անկողմնակալ և անաչառ մարմնի առջև վարույթ իրականացնելն է, վարույթ իրականացվող դատավորի կամ Վարչագույն դատական խորհրդի հանդեպ իրավունքի գերակայության բոլոր բարի ապահովման։ Իմ սուբյեկտիվ ընկալմամբ ես որևէ խախտում կամ խնդիր չեմ տեսնում, որովհետև մենք վարույթը շարունակենք, որովհետև նույն աշխատակարգի 85-86 այդ հոդվածները 90-99 սահմանում են, որ առնվազն 3 անդամ խորհրդի կարող են այդ վարույթը նախաձեռնել, միջնորդությունը կարգապահական ենթարկելու կազմել և ներկայացնել խորհրդին և խորհուրդը մեկ վարքան կներեք այդերի դիտորդներ տեղ կա, խնդրում եմ նստեք մեկ աթոռ բացվումներով նստեք, որովհետև դուք սոցիալական հեռավորությունը չեք պահպանել։ Մի աթոռ օրենքով նստեք, կարողանաք Շնորհակալություն։ Այսինքն մեր աշխատակարգով սահմանված է, որ հանձնախումբը ներկայացնում է այդ միջնորդությունը խորհրդին, խորհուրդը իր նիստով ուրեմն որոշում է կայացնում արդեն վարույթ նշանակելու մասին, և այս մասով, միայն այս մասով ես որևէ խնդիր չեմ տեսնում։ Այս մասով, այսինքն գործընթացը ինչպես օրենքում նկարագրված է, այդպես էլ կատարված է։ Այսինքն լրացուցիչ դիմել դատավորների հանձնաժողովին ես դրա կարիքը իրավական անհրաժեշտությունը չեմ տեսնում։
ուրիշ խնդիրներ կան, օրենքում կան բացեր, որոնք էական են, բայց դրա մասին խոսենք արդեն ընթացքում, որտեղ դա կախված է որոշակի գործոններից, բայց ինչ որ վերաբերվում է նեղ առումով ձեր բարձրացված հարցին, ես այդ առումով խնդիր չեմ տեսնում եւ կարող ենք շարունակել վարույթը, շնորհակալություն։ Խնդիր չեմ տեսնում արտահայտությունը շատ ընդհանրական է։ Աշխատակարգի 99-րդ հոդվածը, 99-րդ կետը, նայեք։ Այս կետի մեկնաբանության և դրա իրարելիության վերաբերյալ բացում ենք այս փուլում պատասխանել, այլև անդրադառնանք Ես կրկին որևէ խնդիր չեմ տեսնում եւ կարծեմ մենք անցած անգամ էլ աշխատակարգին անդրադարձանք, պարոն Հայկյանցի 10-օրյա ժամկետը ապահովեցինք եւ կարծում եմ դուք արդեն ձեր աշխատակարգային որոշմամբ նշանակել եք այս նիստը, խորհրդի նիստը նշանակվել է, ապրիլի 23-ին կայացել է, հանձնախումբը ներկայացրել է այս հարցը խորհրդին, ես այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում եւ Ես իրականում դատական օրենսգրքի դրույթների համապատասխան ոչ թե ունեմ դատավորի կարգավիճակ, այլ դատավորի կարգավիճակին վերաբերող որոշ դրույթներ, ոչ բոլոր դրույթները, ասենք նույն վարքագծի կանոնների վերաբերյալ, պարզապես mutatis mutandis տարածվում են իմ վրա, բայց կարծում եմ ոչ վարույթ հարուցելու առումով, բացատրեմ ինչու, որովհետև եւ սահմանադրությամբ այս հարցը կարգավորված է եւ դատական օրենսգրքով, որ բարձրագույն դատական խորհրդի անդամի դեպքում տրված է ներքին անկախության ամենաբարձր սահմանը, այսինքն տվյալ դեպքում բարձրագույն դատական խորհրդի անդամին պատասխանատվության ենթարկելու այդ միջնորդությունը հարուցելու հարցը տրված չի որևէ այլ մարմնի, քան բարձրագույն դատական խորհրդին, որը իր մեջ ունի այլ կառուցվածքային թերություններ, որի մասին ես կխոսեմ, բայց ոչ այս հարցը, որը դուք բարձրացնում եք, որովհետև ես կարծում եմ, որ դա արված է միտումնավոր, որպեսզի բարձրագույն դատական խորհրդի անդամը, որը պետք է լսի դատավորների պատասխանատվության վարույթներ, ինքը չդառնա հետագայում դատավորների կողմից որոշվելիք խնդրի սուբյեկտ։ Եթե կարողացամ միտքս պարզ բացատրեմ, դրա համար կարծում եմ օրենսդրի եւ սահմանադրի կամքը այնպիսին է եղել եւ դա գրված է եւ սահմանադրությամբ եւ դատական օրենսգրքով, որ այդ հարցը բարձրագույն դատական խորհրդին պատասխանատվության ոչ միայն ենթարկելու, այլ այդ միջնորդության հարուցման հարցը եւ նիստի նշանակման հարցը որոշվում է բացառապես խորհրդի կողմից որպես ամենաբարձր մարմին եւ եթե չեմ սխալվում նմանատիպ կարգավորում է սահմանված նաեւ սահմանադրական դատարանի պարագայում։
Այսինքն կարող էին դիմել խորհրդի ցանկացած անդամի վերաբերյալ, ցանկացած անձ կարող էր դիմել, բայց նա այդ դիմումը պետք է ուղղի բարձրագույն դատական խորհրդին եւ բարձրագույն դատական խորհրդի խնդիրն է այդ հարցի լուծումը, որպեսզի դրանով ապահովվի բարձրագույն դատական խորհրդի անդամի անկախությունը։